Bahçem balonu üzerinde karını ya mesela sırf videom ne karım yev ne karılım Suzy fokusları masin Suzy'nin imdasın keruhine merdasanı ve savurum yev ne fokusu videoyu ne karılıyev Բոլորը կոմենտներում գրում են ասա նրա գաղտնիքը, ասա դրա գաղտնիքը եւ նա գրել է թե հավաքվի 25000 լայք, ես կասեմ նրա գաղտնիքը, բայց հավաքվել է 7 դիզլայք, 5 լայք եւ ես դեցի իմ դիզլայք։ Մեկ ան նրա մոտ 8 դիզլայք։ Լավ, եւ գնանք ֆոկուսը ասեմ ձեզ։ Դասին առաջինը նոքի մոտ ֆոկուսը նայենք։ Լավ, առաջինը հեսա ան ձևերի անում տարբեր ձևի նայի կպտում այրացուտը սնա հզորը կպտում այրար ստոպ ֆոկուսի գաղտնիքը ամենահեշտը մոնտաժ այսինքն նա վերցրել այսպեսի հասարակ թուղթ, ես արդեն ճաղացի, վերցրեց հասարակ թուղթ, նա այսպես ճաղեց և հետո ինքը այնպես կայք ունի, որ այդ կայքը ես ունեի, բայց դա Samsung-ների համար այն մոտ iPhone-ը, այդ կայքում վիդեո ես նկարում և դա ճղում ես թուղթը, ահա ես ճաղացի, բայց իր մոտ այնպես է ստացվում, որ ամեն ինչ հետ է գնում, թուղթը ճղացը գալիս է վերև կպնում եմ, դա ֆոկուս չէ, ուղղակի մոնտաժ է, դա եթե դուք Samsung ունեք, Play Market-ով կարաք մտեք, քաշեք, դա հեշտ բան է, դրեք լայք, բաժանորդագրվեք, կոմենտներում անպայման կգրեք, ես կոմենտներում եմ մենակ ուզում որ գրեք, դրեք լայք, եթե դուրս եկավ, դրեք դիզլայք, եթե ուրախ եք, կոմենտներում կգրեք, եթե տխուր եք, նորից կգրեք կոմենտներում, բաժանորդագրվեք ձեր հետ Կարենը, ես գիտեմ ֆոկուսի գաղտնիքը եւ արդեն դուք եք գիտեք, դրեք լայք, ձեր հետ Կարենը, ստեսություն, իրանեք ասեք, որ Կարենը ասեց։